ավելի ճիշտին ձևակերպում հարցազրույցները, հենց որ այդ բոլոր տվյալները նախնական են, հետագայում հույսում ենք, որ մենք լայնածավալ հետազոտություն կանենք Հայաստանում, բայց նյութանկյան հետարքիրը, որ մենք նպատակահարմար գտանք տալ այս տեղեկությունների հանրությանը, որտեղ ընդեմ մտածելով տեղին կա։ Խնդիրը հետևյալն է, որ երկիրը գտնում է իրոք բավականին լարված և քաղաքական և սոցիալական իրավիճակում, արտագաղթը մնում է նույն ծավալներով, եվրո տնտեսական միության մտնելը սահմանների բացումը մաքսային բոլոր արգելիքների հանում է, ոնց որ թե հեշտացնում է արտագաղթը, և մեզ հետարքում էր ընդհանրապես ինչպես է բնակցությունը վերաբերում միության մտնելը, ինչի ակնկալում։ Նախ հայկական պարադոքսալ ընկալումը մնում է հետևյալը. Երկրում իրավիճակը լարված է, ծանրը գնահատում են 70%-ը, իրենց համայնքում մոտարապես 55%-ը, ընտանիքում մոտարապես 40-42%։ Ամեն 6-րդ ընտանիքը մեր տղաներով գոյատևում է Ռուսաստանի տեղած դրսիկա գումարներով, հիմնականում Ռուսաստանի։ Եվրոպական մտնելը հեշտացնում է արտագաղթ աշխատանքները։ Ուրեմն դա ավելի լայն շրջանակ ունի ներառության, քան քո ասած բիզնես ոլորտն ու պետական այրերի գործողությունները։ Հիմա մենք այս շրջանակում մի հատ փորձագիտական հարցում կասացնենք բիզնես ոլորտում, արտանող ներգրողների բաժաների կերպու մասին։ Եվրոպական երկրներից հետ տնտեսական միության երկրներից ներգրողները, Բելարուսիա, Ռուսաստան, Ղազախստան, և ՕՏԱ մյուս երկրներից, իրանք դրական թե բացասական են, ու բալանսը կարողանան գնահատենք։